Ողջույն սիրելիներս։ Այս տեսանյութում ֆինանսական լուսնային օրացույցն է, որի մեջ ներառում է բավականին շատ ոլորտներ եւ ուզում եմ սկսել վարկ վերցնելու համար բարենպաստ օրերից։ Դրանք են. Հունիսի 1-ը, լուսնային 14-րդ օրը, հունիսի 8-ը, լուսնային 21-րդ օրը, հունիսի 10-ը, լուսնային 23-րդ օրը, հունիսի 14-ը, լուսնային 27-րդ օրը, հունիսի 21-ը լուսնային 4-րդ օրը, հունիսի 24-ը լուսնային 7-րդ օրը։ Լավ օրեր են վարկ վերցնելու համար։ Հունիսի 2-ը լուսնային 15-րդ օրը, հունիսի 4-ը լուսնային 17-րդ օրը, հունիսի 9-ը լուսնային 22-րդ օրը, հունիսի 12-ը լուսնային 25-րդ օրը, հունիսի 23-ը լուսնային 6-րդ օրը, հունիսի 25-ը լուսնային 8-րդ օրը, հունիսի 26-27 լուսնային 9-ը եւ 10-րդ օրերը։ Չեզոք օրեր են վարկ վերցնելու համար։ Հունիսի 5-ը, 6-ը, 7-ը, լուսնային 18, 19-ը եւ 20-րդ օրերը։ Հունիսի 13-ը, լուսնային 26-րդ օրը, հունիսի 16, 17, լուսնային 29-ը եւ 30-ը օրերը, հունիսի 29-ը, լուսնային 12-րդ օրը։ Խանութի բացման կամ որևէ այլ բիզնեսի, այսինքն պարտադիր որ տեղ պետք է լինի, հա, ոչ թե դուք ինքներդ որոշեք որ բացմեք, այլ որևիցե խանութ, օֆիս, հա, նման որևիցե մի տեղ բացելու համար կամ մանկական ինչ որ սրահ, վարսահար դարման սրահ, նման որևէ վայր բացելու համար բարենպաստ օրերն են հունիսի 2-ը, 3-ը, 4-ը, լուսնային 15, 16 եւ 17-րդ օրերը, հունիսի 7-ը, 8-ը, լուսնային 20 եւ 21-րդ օրերը, հունիսի 11-ը լուսնային 24-րդ օրը, հունիսի 13-ը լուսնային 26-րդ օրը, հունիսի 17-ը լուսնային 30-րդ օրը, հունիսի 21-ը լուսնային 4-րդ օրը, հունիսի 23-ը լուսնային 6-րդ օրը։ Լավ օրեր են խանութ բացելու համար՝ հունիսի 1-ը լուսնային 14-րդ օրը, հունիսի 6-ը լուսնային 19-րդ օրը, հունիսի 10-ը լուսնային 23-րդ օրը, հունիսի 15-ը լուսնային 28-րդ օրը, հունիսի 25-ը լուսնային 8-րդ օրը, հունիսի 28-ը լուսնային 11-րդ օրը։ Չեզոք օրեր են խանութի բացման համար՝ հունիսի 9-ը լուսնային 22-րդ օրը, հունիսի 12-ը լուսնային 25-րդ օրը, հունիսի 18-ը լուսնային 1-ին օրը, հունիսի 19-ը 20-ը լուսնային 2-րդ եւ 3-րդ օրը, հունիսի 24-ը ներեցեք լուսնային 7-րդ օրը եւ հունիսի 27-ը լուսնային 10-րդ օրը։ Աշխատավարձի բարձրացման համար բարենպաստ օրերն են, եթե դուք ունեք խանութ կամ որևիցե մի տեղ եւ ունեք աշխատողներ, եւ իհարկե ձեզ համար է լավ է, եթե դուք դիմեք այդ օրը աշխատավարձը բարձրացնելու համար։ Բարենպաստ օրերն են հունիսի 3-ը լուսնային 16-րդ օրը, հունիսի 9-ը լուսնային 22-րդ օրը, հունիսի 15-16 լուսնային 28 եւ 29-րդ օրերը, հունիսի 23-ին լուսնային 6-րդ օրը, հունիսի 25-ին լուսնային 8-րդ օրը, հունիսի 28-ին լուսնային 11-րդ օրը։ Լավ օրեր են աշխատավարձի բարձրացման համար՝ հունիսի 1-ը լուսնային 14-րդ օրը, հունիսի 5-ը լուսնային 18-րդ օրը, հունիսի 10-ը լուսնային 23-րդ օրը, հունիսի 24-ը լուսնային 7-րդ օրը։ Չեզոք օրերն են հունիսի 2-ը լուսնային 15-րդ օրը, հունիսի 6-ը, 7-ը, 8-ը լուսնային 19-ը, 20-ը եւ 21-րդ օրերը, հունիսի 11-ը լուսնային 24-րդ օրը, հունիսի 13-ը լուսնային 26-րդ օրը, հունիսի 18-ը լուսնային 1-ին օրը եւ հունիսի 21-ը լուսնային 4-րդ օրը։ Գումար աշխատելու լավագույն օրերը, բարենպաստ օրերը, այսինքն այդ օրերին հնարավոր է որ գումարներ ստանաք, հնարավոր է որ վաճառքներ լինել կամ ձեզանից որևիցե մի բան գնեն, հա, եթե դուք վաճառում եք։ Եվ այսպիսով բարենպաստ օրերն են հունիսի 2-ը, 3-ը լուսնային 15 եւ 16-րդ օրը, հունիսի 6-ը, 7-ը լուսնային 19-ը եւ 20-րդ օրը, հունիսի 9-ը լուսնային 22-րդ օրը, հունիսի 18-ը լուսնային 1-ին օրը, հունիսի 20-ը լուսնային 3-րդ օրը, հունիսի 25-ը լուսնային 8-րդ օրը, հունիսի 29-ը լուսնային 12-րդ օրը։ Լավ օրեր են գումարը ներգրավվելու համար՝ հունիսի 8-ը լուսնային 21-րդ օրը, հունիսի 23-ը լուսնային 6-րդ օրը, հունիսի 24-ը լուսնային 7-րդ օրը, հունիսի 26, 27, 28 լուսնային 9-ը, 10 եւ 11-րդ օրերը։ Չեզոք օրեր են գումարը ներգրավվելու համար՝ հունիսի 1-ը լուսնային 14-րդ օրը,
Ունիսի 4-ը, 5-ը, լուսնային 17 եւ 18-րդ օրը, ունիսի 11-ը, լուսնային 24-րդ օրը, ունիսի 15-ը, լուսնային 28-րդ օրը, ունիսի 19-ը, լուսնային 2-րդ օրը, ունիսի 21, 22, լուսնային 4-րդ եւ 5-րդ օրը եւ ունիսի 30-ը, լուսնային 13-րդ օրը։ Եթե ցանկանում եք աշխատանքից ազատվել, ապա բանի նպաստ օրերն են. Հունիսի 8-ը լուսնային 21-րդ օրը, հունիսի 16-ը լուսնային 29-րդ օրը, հունիսի 26-ը լուսնային 9-րդ օրը, հունիսի 28-ը լուսնային 11-րդ օրը եւ լավ օրերն են աշխատանքից ազատվելու կրճատման համար նաեւ հունիսի 10-ը լուսնային 23-րդ օրը, հունիսի 14-15-ը լուսնային 27 եւ 28-րդ օրը, հունիսի 19-ը լուսնային 2-րդ օրը, հունիսի 25-ը լուսնային 8-րդ օրը։ Չեզոք օրերն են հունիսի 4-ը, 5-ը, լուսնային 17 եւ 18-րդ օրերը, հունիսի 12-ը, լուսնային 25-րդ օրը, հունիսի 17, 18, լուսնային 30 եւ առաջին օրերը, հունիսի 24, լուսնային 7-րդ օրը։ Դատական գործընթացների համար բարենպաստ օրերն են, որպեսզի դատական գործ ներկայացնեք, հայտ ներկայացնեք։ Հունիսի 3-ը լուսնային 16-րդ օրը, հունիսի 5-ը լուսնային 18-րդ օրը, հունիսի 8-ը լուսնային 21-րդ օրը, հունիսի 10-ը լուսնային 23-րդ օրը, հունիսի 12-ը լուսնային 25-րդ օրը, հունիսի 14-ը լուսնային 27-րդ օրը, հունիսի 23-ը լուսնային 6-րդ օրը եւ հունիսի 26-ը լուսնային 9-րդ օրը։ Լավ օրերն են դատական գործերի համար հունիսի 2-ը լուսնային 15-րդ օրը, հունիսի 9-ը լուսնային 22-րդ օրը, հունիսի 17-ը լուսնային 30-րդ օրը, հունիսի 29-ը լուսնային 12-րդ օրը։ Չեզոք օրեր են դատարան դիմելու համար, նաև դատական գործերի համար հունիսի 6-ը լուսնային 19-րդ օրը, հունիսի 11-ը լուսնային 24-րդ օրը, հունիսի 15-ը լուսնային 28-րդ օրը, հունիսի 19-ը, 20, 21 լուսնային 2-րդ, 3-րդ եւ 4-րդ օրերը, հունիսի 25-ը լուսնային 8-րդ օրը, հունիսի 27, 28 լուսնային 10 եւ 11-րդ օրերը։ Խնդրում եմ պարտադիր լուսնային օրերին եւ ժամերին ուշադրություն դարձրեք։ Եթե ցանկանում եք բացել բանկային հաշիվ, ապա բարենպաստ օրերն են հունիսի 5-ը լուսնային 18-րդ օրը, հունիսի 16-ը լուսնային 29-րդ օրը, հունիսի 18-ը լուսնային առաջին օրը, հունիսի 27-ը լուսնային 10-րդ օրը եւ հունիսի 29-ը լուսնային 12-րդ օրը։ Լավ օրեր են հաշվի համար բացելու համար հունիսի 2-ը լուսնային 15-րդ օրը, հունիսի 9-ը լուսնային 22-րդ օրը, հունիսի 10-ը լուսնային 23-րդ օրը, հունիսի 23-ը լուսնային 6-րդ օրը։ Չեզոք օրեր են հունիսի 3-ը լուսնային 16-րդ օրը, հունիսի 6-ը լուսնային 19-րդ օրը, հունիսի 12-ը, 13-ը լուսնային 25 եւ 26-րդ օրերը, հունիսի 15-ը լուսնային 28-րդ օրը, հունիսի 19-ը լուսնային 2-րդ օրը, հունիսի 25-ին լուսնային 8-րդ օրը եւ հունիսի 30-ին լուսնային 13-րդ օրը։ Եթե ցանկանում եք կատարել ֆինանսական գործարքներ, ապա բարենպաստ օրերն են հունիսի 8-ը լուսնային 21-րդ օրը, հունիսի 10-ը լուսնային 23-րդ օրը, հունիսի 11-ը լուսնային 24-րդ օրը, հունիսի 15, 16 լուսնային 28 եւ 29-րդ օրը, հունիսի 18 լուսնային առաջին օրը, հունիսի 22 լուսնային 5-րդ օրը։ Լավ օրեր են ֆինանսական գործարքների համար հունիսի 6-ը լուսնային 19-րդ օրը, հունիսի 12-ը լուսնային 25-րդ օրը, հունիսի 14-ը լուսնային 27-րդ օրը, հունիսի 28-ը լուսնային 11-րդ օրը։ Չեզոք օրեր են ֆինանսական գործարքների համար հունիսի 3-ը լուսնային 16-րդ օրը, հունիսի 25-ը լուսնային 8-րդ օրը եւ հունիսի 29-ը լուսնային 12-րդ օրը։ Ովքեր որ ցանկանում են նոր բիզնես սկսել, ապա բարենպաստ օրերն են, խնդրում եմ էլի ուշադրություն դարձնեք լուսնային օրերին եւ ժամերին անպայման, եւ իհարկե ուզում եմ նշել լուսնային 30 եւ առաջին օրերը, իրենք տևում են շատ-շատ քիչ, հա, այնտեղ մի քանի ժամ է ընդամենը, եւ նաեւ կարող է դա ընկնել շատ ուշ ժամի կամ շատ շուտ։ Եվ այսպիսով բարենպաստ օրերն են նոր բիզնես սկսելու համար հունիսի 22-ը լուսնային 5-րդ օրը, հունիսի 23-ը, 24-ը լուսնային 6 եւ 7-րդ օրերը,
Հունիսի 26-ը լուսնային 9-րդ օրը, հունիսի 28-ը լուսնային 11-րդ օրը։ Լավ օրեր են նոր բիզնեսի համար։ Հունիսի 21-ը լուսնային 4-րդ օրը, հունիսի 25-ը լուսնային 8-րդ օրը, հունիսի 27-ը լուսնային 10-րդ օրը, հունիսի 29-ը լուսնային 12-րդ օրը։ Եվ իհարկե չեզոք օրեր են նոր բիզնես սկսելու համար՝ հունիսի 1, 2, 3, 4, լուսնային 14, 15, 16 և 17-րդ օրերը։ Հունիսի 18-ը լուսնային առաջին օրը, դա ընդամենը տևում է մի քանի ժամ։ Հունիսի 19-ը լուսնային 2-րդ օրը, հունիսի 20-ը լուսնային 3-րդ օրը և հունիսի 30-ը լուսնային 13-րդ օրը։ Եթե ցանկանում եք գնել նոր դրամապանակ, ապա բարենպաստ օրերն են։ Ի դեպ, նոր դրամապանակը ամեն ինչ սկսվում է նորը և պետք է ամբողջովին այնտեղ նոր արարողություն կատարեք։ Եվ այսպիսով բարենպաստ օրերն են. հունիսի 4-ը լուսնային 17-րդ օրը, հունիսի 7-ը 8-ը լուսնային 20 և 21-րդ օրը, հունիսի 15-ը 16-ը լուսնային 28 և 29-րդ օրը և հունիսի 19-ը լուսնային 2-րդ օրը։ Լավ օրեր են դրամապանակ գնելու համար՝ հունիսի 1-ը լուսնային 14-րդ օրը, հունիսի 3-ը լուսնային 16-րդ օրը, հունիսի 12-ը լուսնային 25-րդ օրը, հունիսի 22-ը լուսնային 5-րդ օրը, հունիսի 27-ը լուսնային 10-րդ օրը։ Չեզոք օրեր են հունիսի 13-ը լուսնային 26-րդ օրը, հունիսի 18-ը լուսնային առաջին օրը, այնտեղ մի քանի ժամ է, կարծես թե առավոտյան շատ շուտ է, հունիսի 20-ը լուսնային 3-րդ օրը, հունիսի 23-ը լուսնային 6-րդ օրը և հունիսի 24-ը լուսնային 7-րդ օրը։ Ովքեր սիրում են գնել վիճակախաղի տոմսեր և ցանկանում եք շահել, ապա պետք է հետևեք իհարկե լուսնային օրացույցին։ Եվ այսպիսով բարենպաստ օրերն են վիճակախաղի տոմս գնելու համար՝ հունիսի 4-ը լուսնային 17-րդ օրը, հունիսի 8-ը լուսնային 21-րդ օրը, հունիսի 12-ը 13-ը լուսնային 25 և 26-րդ օրերը, հունիսի 15-ը լուսնային 28-րդ օրը, հունիսի 19-ը լուսնային 3-րդ օրը և հունիսի 25-ը լուսնային 8-րդ օրը։ Լավ օրեր են տոմսեր գնելու համար՝ հունիսի 17-ը լուսնային 30-րդ օրը, հունիսի 24-ը լուսնային 7-րդ օրը։ Եվ իհարկե չեզոք օրերն են հունիսի 14-ը լուսնային 27-րդ օրը, հունիսի 16-ը լուսնային 29-րդ օրը, հունիսի 20-ը լուսնային 3-րդ օրը, հունիսի 30-ը լուսնային 13-րդ օրը։ Եթե ցանկանում եք որևէ գործարքներ կնքել, ապա բարենպաստ օրերն են հունիսի 12-ը 13-ը լուսնային 25 և 26-րդ օրը, հունիսի 16-ը լուսնային 29-րդ օրը։ Լավ օրեր են գործարքների համար՝ հունիսի 2-ը լուսնային 15-րդ օրը, հունիսի 9-ը լուսնային 22-րդ օրը, հունիսի 15-ը լուսնային 28-րդ օրը, հունիսի 17-ը լուսնային 30-րդ օրը, հունիսի 24-25 լուսնային 7 և 8-րդ օրերը։ Չեզոք օրեր են գործարքների համար՝ հունիսի 1-ը լուսնային 14-րդ օրը, հունիսի 3-ը լուսնային 16-րդ օրը, հունիսի 5-ը լուսնային 18-րդ օրը, հունիսի 7-ը լուսնային 20-րդ օրը, հունիսի 10-ը 11-ը լուսնային 23 և 24-րդ օրերը, հունիսի 14-ը լուսնային 27-րդ օրը, հունիսի 26-ը լուսնային 9-րդ օրը և հունիսի 30-ը լուսնային 13-րդ օրը։ Ովքեր որ ցանկանում են խոսել իրենց ղեկավարի հետ և աշխատավարձի հարցերով և ընդհանրապես աշխատաժամերի հետ կապված, ապա բարենպաստ օրերն են հունիսի 24-ը, 25-ը, 26-ը լուսնային 7-րդ, 8-րդ և 9-րդ օրերը։ Լավ օրեր են հունիսի 21-ը, 22-ը, 23-ը լուսնային 4-րդ, 5-րդ և 6-րդ օրերը, հունիսի 27, 28, 29-ը լուսնային 10-րդ, 11 և 12-րդ օրերը։ Չեզոք օրեր են որևիցե հարցեր քննարկելու համար ձեր տնօրենի հետ հունիսի 1-ը, 2-ը լուսնային 14-րդ և 15-րդ օրերը, հունիսի 12-ը, 13-ը լուսնային 25 և 26-րդ օրը, հունիսի 17, 18, 19, 20 լուսնային 30 առաջին, 2-րդ և 3-րդ օրերը, հունիսի 30-ը լուսնային 13-րդ օրը։ Հարցազրույցի համար բարենպաստ օրերն են հունիսի 18-ը, 19-ը լուսնային առաջին և 2-րդ օրերը, հունիսի 22-ը, 23-ը լուսնային 5-րդ և 6-րդ օրերը, հունիսի 24-ը լուսնային 7-րդ օրը։ Լուսնային առաջին օրը ընկնում է շատ շուտ ժամը,
գիշերը 4-ից մինչև առավոտյան 8:40, հա, այդ ժամանակ պետք է հասցնեք։ Եվ իհարկե լավ օրերն են։ Հունիսի 13, 14, 15, լուսնային 26, 27, 28 լուսնային օրերը։ Հունիսի 20-ը, 21-ը լուսնային 3 եւ 4-րդ օրերը։ Հունիսի 25, 26, 27 լուսնային 8, 9, 10-րդ օրերը։ Չեզոք օրերն են հարցազրույցի համար։ Հունիսի 10, 11, 12 լուսնային 20, 23, ներեցեք 24, 25-րդ օրերը, հունիսի 16, 17 լուսնային 29 եւ 30 օրերը, հունիսի 28, 29, 30 լուսնային 11, 12 եւ 13-րդ օրերը։ Այսքանը, սիրելիներս, անպայման ուշադրություն դարձրեք ժամերին, շատ էստեղ կան օրեր լուսնային, որոնք որ սկսվում են կես գիշերն անց։ Ուշադիր եղեք լուսնային օրերին և ժամեր անպայման ֆիքսեք ձեր մոտ, ինչ-որ բան սկսելու համար։ Այսքանը, լավ եղեք։